Կուզենայի նշել, որ 2017 թվականի համար հիմնական մեր գործունեության ուղղությունները եղել են հետևյալը. Բարձրացնել նախարարության համակարգ միջոցով իրականացվող բյուջետային ծրագրերի ծախս արդյունավետությունը, առաջինը. Այս առումով ուզում եմ նշել, որ ոլորտին հատկացված միջոցները շուրջ 408 միլիարդ դրամ, որը բյուջեի շուրջ 30%-ն է կազմում, նախարարության կողմից իրականացվող ծրագրերը նախարարության համակարգի կողմից 365 միլիարդ դրամի կարգի են, 91 ծախսային ծրագիր իրականացվել 2017 թվականի ընթացքում, և ծախսարդյունավետության տեսանկյունից կուզենայի նշել, որ շուրջ 8.5 միլիարդ դրամի չափով կարող ենք ասել, որ 17 թվականի ընթացքում ծախսարդյունավետության բարձրացում ենք ունեցել, որից 1.7 միլիարդ դրամը ուղղվել է որոշակի ծրագրերով առաջացած անհրաժեշտության օբյեկտիվ անալիզության պայմանավորված ծրագրերի ֆինանսավորմանը, իսկ շուրջ 6-8 միլիարդ դրամը կառավարության պաստայի ֆոնդի միջոցով իրականացվել ծախսային ծրագրերի ուղղությունների. Երկրորդ ուղղությունը մեծացնել իրականացող ծրագրերի հասարակականության մակարդակը. Ես առումով նշեմ, որ մեր հիմնական ծրագրերը, որոնք ուղղված են բնակչության խոցելի խմբերին, շարունակական կատարելագործման կարիք ունեն, և մոնիտորինգի և գնահատման համակարգի միջոցով նաև գնահատումները իրականացվում են, վերլուծություններ, և նաև փոխվում են որոշակի պարամետրեր ծրագրերը ավելի հասարակական դարձնելու ուղղությամբ. Եվ երրորդ ուղղությունը բարելավել քաղաքացիների մատուցվող սոցիալական ծառայությունների որակ և մատչելիությունը, դրանք առաջին հերթին պայմանավորելով գնահատված կարիքներով. Այս ուղղությամբ էլ կուզեի նշել, որ մեր աշխատանքները շարունակական բնույթ են կրել, ներդրել ենք առցանց ծառայություններ, իրականացրել ենք տեղեկատվության թվայնացում, և այս ուղղությամբ փորձել ենք մաքսիմալ այնպես անել, որպեսզի քաղաքացիների համար ծառայությունները ավելի մատչելի ու հասանելի լինեն։